Բարիերեք ու հարգելի հեռուստադիտողներ, կրկին ես եմ եթերում եւ բնականաբար խոսելու ենք սպորտից։ Այսօրվա իմ հյուրին երկար եմ սպասել, պիտի անկեղծանամ եւ ասեմ, որ մեր Եվրոպայի չեմպիոնը բավականին զբաղված էր, բայց ժամանակ գտավ եւ հյուրն գալեց ինձ։ Եվ այսպես այսօրվա իմ հյուրը հմշամարտիկ Եվրոպայի չեմպիոն, ազատ ոչի հմշամարտիկ, 60-65 կիլոգրամ քաշային կարգում Վազգեն Թևանյանն է։ Բարև ձեզ, Վազգեն, շնորհակալ եմ հյուրընկալելու համար, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Ես էլ նույնպես շնորհակալ եմ հյուրընկալելու համար։ Սիրով, նախ սկսենք նրանից, Վազգեն, որ ինչու հենց ազատ ոճի իմշամարտ որոշեցիք ընտրել։ Ազատ ոճի իմշամարտով զբաղվել է նաև իմ մոր եղբայրը, Արմեն Մկրտչյանը, որը օլիմպիական խաղերի փող չեմպիոն է։ Բացի այդ էլ համագյուղացիները զբաղվում են հենց ազատ ոճի իմշամարտով, ավակ ենք։ Որ գյուղը շեշտեք, որ փոքր Վետի գյուղ։ Այո։ Մու այդպես խորհուրդ տվեցին, որ ես զբաղվեմ իմշամարտով, եւ այդպես։ Ամեն դեպքում գենետիկ կոդը հաղթում է, համաձայնեք։ Իհարկե։ Իհարկե։ Լավ, դուք երկար եք սպասել այն ոսկե մեդալին, որը նվաճել եք, այն Եվրոպայի չեմպիոնի կոչմանը, որը նվաճել եք։ Այո, մինչև այս Եվրոպայի չեմպիոն դարձել էի, բայց տարբեր տարիքային խմբերում։ Այո։ Իսկ սա արդեն մեծահասակների Եվրոպայի առաջնությունում առաջին մեդալն էր։ Եվ ինչպես եղավ, մրցումները պատմեք, խոսեք, ներկայացրեք մեր հեռուստադիտողներին, որովհետև բնական է, որ դա շատ քրտնաջան աշխատանքի շնորհիվ է լինում։ Այո։ Տարիների չարչարանք, օրերով մարզասրահից դուրս չգալ։ Իհարկե, մինչև Եվրոպայի առաջնությունը շատ լավ պատրաստվել էինք, լավ ճանապարհ էինք անցել, մրցումների էինք մասնակցել, հավաքներ էինք ունեցել մի քանի հատ, այդ աշխատանքի շնորհիվ կարողացանք հաղթել։ Անշուշտ։ Որ տարիքից սկսեցիք մարզվել դուք։ Մարզվել սկսել եմ 9 տարեկանից։ Ու մոտ Արտաշատի մարզադպրոցում Ռաֆի Գոլյանի մոտ։ Շատ բարի։ Ինձ շատ հետաքրքրում է, ինչպիսի սպորտային վիճակում է գտնվում մեր գյուղային համայնքների մարզադահլիճները։ Այ ըստ ձեզ դուք ինչպես կգնահատեք գույքը, պատրաստվածությունը, մարզիչները ինչպիսին են։ Ներկա պահին կարող եմ ասել, որ մի քիչ ավելի առաջադիմություն կա, որովհետև սպորտը շատ մասսայական է դառնում Հայաստանում, ըմբշամարտը նույնպես, որովհետև ինչքան շատ են լինում միջազգային մրցաշարերում մեդալները, այնքան շատ է լինում մարզիկների երեխաների ցանկությունը դեպի սպորտը։ Այդ իսկ պատճառով հիմա ավելի շատ մարզվողներ կան եւ դա ստիպում է, որ ավելի լավ պայմաններ ստեղծվի։ Իհարկե, շատ լավ բան եք ասում, ինձ ուրախացնում եք իսկապես, որովհետեւ այն սերունդը, որ այժմ տարված է հերոսային խաղերով, նստակած կյանքով, պետք է անպայման ձեզանից եւ ձեր նման տղաներից օրինակ վերցնեն։ Այ մոտենում են ձեզ, հարցեր տալիս են, հա, ինչպես ստացվեց, ոնց ստացվեց, ոնց մարզվենք, խորհուրդներ տալիս եք։ Իհարկե, մեր մարզադպրոցի, ինչպես եւ ուրիշ մարզադպրոցի երեխաները շատ եղել, որ մոտեցել են, այդպես օրը քանի անգամ մարզվենք, քանի ժամ մարզվենք, որպեսզի ունենանք այդ հաջողությունը, ես էլ սիրով պատասխանում եմ։ Դե պատասխանեք, Վազգեն ջան, օրը քանի ժամ եք մարզվում, շաբաթը քանի անգամ եք մարզվում։ Շաբաթը 6 օր, ամեն մարզումային երկու ժամ, երբ որ լինում է, որ օրը երկու անգամ ենք մարզվում, նաև 3, դա հիմնականում հավաքների ժամանակ է լինում, պետք է ամբողջ սրտով ջանքու եռան չխնայել եւ աշխատել, անդադար աշխատել։ Անշուշտ, անշուշտ։ Ցանկանամ, որպեսզի դուք մեր հեռուստադիտողներին բացատրեք տարբերությունը ազատ ոճի իմշամարտի եւ իմշամարտի, որովհետեւ շատերի համար դա այդքան էլ պարզ չի, չէ՞։ Այո, հիմնականում չեն տարբերությունը, իհարկե իմ համար շատ ակնհայտ է, բայց մարդիկ կան չեն տարբերում հունահռոմեական եւ ազատ ոճը։ Հունահռոմեականը դա գոտկատեղից վերև այդ սպորտաձևի ձևն է, որը գոտկատեղից վերև են աշխատում, այսինքն ոտքերի ցնարքներ չեն կիրառում։ Չեն կիրառում։ Իսկ ազատ ոճը արդեն ամբողջությամբ ցանկացած հնար կարող ես իրականացնել, իհարկե օրենքների մեջ։
Շատ լավ։ Եկեք խոսենք այս ձեր վերջին գոտե մարտի մասին, ավելի մանրամասն կներկայացնեք, ում հետ եք ուրեմն մրցակցում, ինչպիսին է ձեր մրցակիցը, ինչպես կգնահատեք նրա սպորտային պատրաստվածությունը, արժանի մրցակից էր ձեզ թե ոչ։ Ընդհանուր ունեցել եմ 4 գոտե մարտ, այդպես հեշտությամբ չէ ասի, որ բոլոր գոտե մարտերը հեշտությամբ եմ հաղթել։ Իհարկե ամեն գոտե մարտ առանձնանում է իր դժվարությամբ, բոլորն էլ արժանի մրցակիցներ են, որովհետև իրենց երկրի չեմպիոններն են, իրենց երկրի ներկայացուցիչներն են, ուղղակի մարդ այնտեղ չկա, բոլորն էլ իրենց առաջնությունները հաղթած մարդիկ են։ Եվ ուրեմն կարողացաք հաղթահարել այդ ամբողջ դժվարությունները։ Այ ուզում եմ մի քիչ խոսեք ձեր ապրումներից, ինչ զգացիք, ինչպես տարակ այն պահը, երբ հասկացաք, որ այլևս հաղթանակած եք։ Շատ ուրախացա, հասկացա, որ կարողացել եմ ևս մի նպատակ իրագործել, հասել եմ իմ նպատակին, շատ սպասված նպատակի, այդպես։ Պասկին ջան, ես գիտեմ, որ 19 թվականից ձեր ինչ որ չէր հաջողում մասնակցել Եվրոպայի առաջնության, ինչու՞մն էր խնդիրը։ Դրանից հետո ունեցել եմ վնասվածք, վիրահատություն եղել։ Ո՞ր հատվածում։ Ծնկի հատվածում։ Բաց եմ թողել Եվրոպայի առաջնությունը և չեմ կարողացել մասնակցել, դրանից առաջ օլիմպիական տարի էր, պետք է օլիմպիական վարկանիշային մասնակցել և բաց թողեցի Եվրոպայի առաջնությունը, ու այդպես մի քանի տարի չհաջողվեց մասնակցել։ Փոխարենը մասնակցեցիք և չեմպիոնի տիտղոսը վերցրեցիք։ Իհարկե պիտի ասեմ, մեր ուրախությանը չափ ու սահման չկար, երբ մենք այստեղից դիտում էինք և ես ինքս անդրադարձել եմ ձեզ իմ ծրագրերում և շատ հպարտությամբ եմ նշել, որ մեր դրոշը ևս մեկ անգամ բարձրացավ, որ մեր հայ մարզիկը ևս մեկ անգամ ցույց տվեց, թե հայը ինչ անկոտրում տեսակ է։ Ի՞նչ շնորհիվ ձեզ, ի՞նչ շնորհիվ ձեր ընկերների, ձեր սպորտային ընկերների, մենք բոլորս մշտապես ապացուցում ենք աշխարհին, որ մենք իսկապես ուժեղ ազգ ենք։ Մեզ համար շատ մեծ պատիվ է մեր երկրի դրոշը, հիմնը բարձր պահել միջազգային հարթակներում։ Գիտեք ինչ, ես միշտ ասում եմ, որ այն երկրում, որտեղ որ մենք ենք ապրում, պատերազմով երկրում, մեզ մշտապես պետք է լինել մարտունակ և սպորտային առումով, և հոգեպես, և տիրապետել զենքին, որովհետև այն ինչ, որ դուք անում եք, դա ևս պատերազմի հաղթանակելու մի միջոց է, դուք հաղթում եք դիմացինին, ներկայացնելով պետությունը, ցույց տալով, որ ուժեղ է մեր սերունդը, ուժեղ է մեր ազգը, ուժեղ է մեր կամքը։ Իհարկե, սպորտը շատ կարևոր բան է, շատ, թեկուզ եթե չհասնես մեծ հաջողությունների սպորտում, լինում ես ֆիզիկապես լավ պատրաստված, հետագայում շատ օգուտ է բանակի համար և ցանկացած առումով, իհարկե, իհարկե, և պարտադիր չի, որ բոլորը լինեն չեմպիոններ, այո։ Այո։ Իհարկե։ Լինում է, որ չի ստացվում, շատ կուզենայինք, որ չեմպիոնները շատ լինեին, մեր բոլոր ընկերներն են արժանի են չեմպիոն դառնալու, բայց սպորտը և լինում են դեպքեր, որ չի ստացվում ուղղակի։ Անշուշտ Վազգեն ջան, և դա պարտադիր չի, որ եթե մարդ զբաղվում է սպորտով, ապա պիտի անպայման լինի չեմպիոն։ Կարող են մեր սերունդ, մեզ դիտող երիտասարդները զբաղվել սպորտով զուտ, որպիսի լինեն առողջ և լինեն կարգուպ կանոնի մեջ, լինեն կարգապահության մեջ և այլ, չոր սպորտը իր մեջ նաև կարգուպ կանոն է մշակում։ Այո, իհարկե, շատ կարևոր է սպորտում կարգապահությունը, որովհետև առանց դրա, առանց կարգապահության ուղղակի չի լինի։ Վազգին ջան, բացի սպորտից, նաև ինչով եք զբաղվում։ Սպորտը դե արդեն հասկանալի է, որ ամենակարևոր դերում է ձեր կյանքում, իսկ այլ հետաքրքրություններ, ազատ ժամանակ, ինչով եք զբաղվում։ Ազատ ժամանակ փորձում եմ գիրք կարդալ, ֆիլմեր եմ նայում, բայց հիմնականում ավելի աշխույժ բաներ եմ սիրում, չեմ կարողանում այդպես հանգիստ նստել, ընկերներիս հետ, հարազատներիս հետ փորձում ինչ-որ բան կազմակերպել, որպեսզի ժամանակը ավելի հետաքրքիր անցնի։ Իհարկե, իհարկե, շփումը, մարդկային շփումը միշտ պետք է ունենալ։ Իսկ ինչ ծրագրեր ունեք ապագայում։ Առջևում օլիմպիական խաղեր են սկսվում Փարիզում, այո, դուք ինչպիսի մոտեցում ունեք։ Առջևում ունենք աշխարհի առաջնություն, որը վարկանիշային է օլիմպիական խաղերի համար, այդտեղից է սկսվում օլիմպիական ստարտը։ Իսկ մինչ այդ ունենալու ենք հավաքներ, ունենալու ենք մրցաշարեր, որպեսզի լավ մարզավիճակով արդեն մոտիկանանք աշխարհի առաջնությանը։
ծրագրերում կան։ Ես ձեզ հաջողություն եմ ցանկանում եւ վստահ եմ, որ մենք եւս մեկ անգամ կհանդիպենք մեր տաղավարում։ Այդ ձեր խոսքը, ձեր խորհուրդը մեր պատայներին, ովքեր հիմա սիրով դիտում են ձեզ։ Խորհուրդ կտամ բոլորին, չհիասթափվել երբեք, լինում են անհաջողություններ, լինում են պարտություններ, բայց դրանք մեզ ավելի ուժեղ են դարձնում, մեզ ստիպում են, որպեսզի առաջ գնանք։ Խորհուրդս բոլորին, ջանք ու եռան չխնային և շարժվեն առաջ։ Շնորհակալ եմ ձեզ հյուրս լինելու համար, շնորհակալ եմ ժամանակ տրամադրելու համար, ես միշտ պատրաստ եմ ձեզ հյուրընկալել իմ տաղավարում, սիրով և մրցանակներով լի։ Ես դուք հարգելի հեռուստադիտողներ, եթե ցանկանում եք ձեր ներդրում ունենալ մեր սպորտային այս ծրագրում, որը լուսաբանում է մեր մարզիկներին, մարզիչներին և մեր ամբողջ սպորտային աշխարհը, ապա կարող եք զանգարել հեռախոսահամարով, որը ձեր էկրաններին է։ Իսկ ես կհանդիպեմ ձեզ հետ հաջորդ շաբաթ, սիրով, անպայման։